Բարևձեզ. Region 5 Plus-ի թիմը շնորհավորում է բոլորին նոր ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ։ Կրթական ոլորտի խնդիրներն են տեղ գտել այս շաբաթվա մեր թողարկման շրջանակներում։ Ինչ ունենք դպրոցներում և բուհերում, ուր են հասել ոլորտի բարեփոխումները, որոնց մասին խոսել են միշտ և շարունակում են խոսել, բայց համակարգային փոփոխությունների ականատեսն այդպես էլ չենք դառնում։ Ավելին, ինչպես միշտ, դպրոցների ու բուհերի քաղաքականացումը շարունակվում է։ Բազմաթիվ երեխաներ մեր երկրում շարունակում են զրկված մնալ կրթություն ստանալու հնարավորությունից։ Դեռևս կան անմխիթար պայմաններում գտնվող կրթական հաստատություններ։ Կառավարության նախորդ նիստում Փաշինյանը իր պաշտոնավարման 4-րդ տարում ոլորտին առնչվող մի քանի ուշագրավ արձանագրումներ արեց, օրինակ, որ բազմաթիվ բուհեր հոգևարկի մեջ են, որ դիպլոմավորները աշխատաշուկայում մրցունակ չեն։ Որպես խնդիրների լուծման բանաձև Փաշինյանը խոսեց բուհերի խոշորացման անհրաժեշտության մասին, առավելագույնը 8 կոնսոլիդացված պետական բուհենք ունենալու։ Եթե մենք հիմա այս որոշումները չկայացնենք, մենք աղետի առաջ ենք ուղղակի կանգնել, այսօր արդեն աղետի առաջ ենք։ Եվ ես ասել եմ մի քանի անգամ, հիմա էլ եմ ուզում կրկնել, որ այսօր ինչ պրոբլեմ մենք ունենք երկրում, բացարձակապես էական չի որտեղ, սկսած երթևեկությունից, սկսած հանցավորության մակարդակից, սկսած պետական կառավարման որակից, եթե ուզում ենք խորանանք, հասկանանք պրոբլեմը որտեղ է, կխորանանք, կգնանք, կհասնենք մինչև մանկապարտեզ, որը գոյություն չունի այսօր հարյուրավոր գյուղերում Հայաստանի Հանրապետության։ Փաշինյանը նաև հայտարարեց, որ չեն կարող հանդուրժել ուսուցիչներին վճարվող ծիծաղելի աշխատավարձերը, դրանք եռապատկելուն ուղված գործընթացի մեկնարկն են տվել ուսուցիչների ատեստավորման եղանակով։ Ինչ խնդիրներ կան հեռավոր գյուղական բնակավայրերում գործող կրթական հաստատություններում, ինչպես է իրականացվում ուսուցիչների վերապատրաստման և ատեստավորման գործընթացը և առհասարակ, որոնք են հայաստանյան կրթական համակարգում առկա բացերը։ Region 5 Plus-ի շրջանակներում փորձել ենք գտնել և վերհանել այս հարցադրումների պատասխանները։Այս տարի առաջին դասարանցիների թիվը շուրջ 40,000 է, սա նախնական տվյալը։ Երբ դպրոցներն ավարտեն էլեկտրոնային համակարգում տվյալների մուտքագրումը, թիվն ավելի հստակ կլինի։ Նախորդ տարի ունեցել ենք 37,000 առաջին դասարանցի, 2020-21 թվականներին 39,248, 2019-20 ուսումնական տարում առաջին դասարանցիների թիվը եղել է 38,845։ Շիրակի մարզի գյուղերի 10 դպրոցներում այս ուսումնական տարում առաջին դասարաններ չձևավորվեցին։ Անի Կայարանի, Կրաշենի, Հովիտի դպրոցների կողքին նաև Լեռնուտի միջնակարգ դպրոցն է, որը մինչև հիմա փայտաշեն տնակում է գործում։ 88-ի երկրաշարժից 34 տարի անցել Շիրակի մարզում դեռևս տնակային դպրոցներ կան։ Առանց զարգացման ծրագրերի, ապագայի նկատմամբ, առանց որևէ հեռանկարի մնացած բնակիչները լքում են գյուղը։ Ախուրյան խոշորացված համայնքի Լեռնուտ բնակավայրը մարզի դատարկվող գյուղերից մեկն է, 80-ից պակաս բնակիչներով, 13 աշակերտներով ու առանց երիտասարդ ընտանիքների։ Դիտեք Կալայ պատրաստած տեսանյութը։ Ցենտր սելա, եթե սկուլը չի բուդ, սելա тоже не будет. Все уедут. 90-ականներին Լեռնուտը լքած խորհրդային շինարարների տնակային կացարանն արդեն երկար տարիներ գյուղի երեխաների համար որպես դպրոց է ծառայում։ Երեխաների կրթությունն ու գեղագիտական ճաշակն այստեղ է ձևավորվում՝ քայքայված ու կիսականդ պատերի ներսում, կաթոցների տակ, ընդամենը 2 նստարան տեղավորող դասարաններում։ Ուի։ Տեսանք։ Ստեղից էլ կկատա, ճիշտ է, մենք միշտ մաքրում ենք, բան ենք անում, բայց էդ է վիճակը։ Երբ որ գալիս ենք, մտնում ենք դասարան, դասասենյակ, այդ գաղչոտը գալիս է, տհաչոտը, որը երեխաների առողջությանը հենց վնաս է, շնչել հնարավոր չէ։ Նույն տնակում և գյուղի դպրոցն է տեղակայված, և Պուշկետը, և վարչական կենտրոնը։ Պատմության ուսուցչուհի Լիլիթ Մինասյանն այս դպրոցում է սովորել, 10 տարի անց վերադարձել։ Ասում են, գրեթե ոչինչ չի փոխվել, նույն տնակն է, ավելի վատ պայմաններով, բայց երեխաները գոնե հեղուկ վառելիքի մրից են ազատվել։ Դպրոցում կենտրոնացված ջերուցում կա, և տարիներով փակ սանհանգույցն է վերջապես գործում։ Դպրոցն ընդամենը 5 դասասենյակ ունի, նույն դասասենյակում ինքը պատմություն է պարապում, մեկ այլ մանկավարժել մաթեմատիկա կամ աշխարհագրություն։ Շատ ծնողներ հրաժարվում են նման պայմաններում երեխաներին կրթության տալ։
5-6 միասին էին նստում, 7-9 միասին, 7-9-ների հետ որպես ավարտական դասարան շատ բարդ էր իրենց հետ աշխատելը։ Այս տարի ցավոք սրտի չեն ձևավորում հենց առաջի դասարան, երրորդ դասարան, առաջի դասարան շատ կարևոր, այսինքն ծնելիությունն էլ է քիչ։ Այս գալիք տարում ուսումնական չունենք ոչ 9-րդ ավարտական դասարան, ոչ 12-րդ ավարտական դասարան։ Լեռնուտը Գյումրիից ընդամենը 15 կիլոմետր է հեռու։ Անտեսված այս գյուղը չունի նաև կանոնավոր գործող տրանսպորտ։ Դպրոցում աշխատող ուսուցիչների երթևեկը կամ ոտքով է կամ տնօրենի մեքենայով։ Ձմեռը երբեմն ճանապարհը փակվում էր, երբեմն, քանի որ տրանսպորտ չկա, ոտքով ենք հետ գնում, եթե տնօրենին հարմար չէ, հիմնականում մեզ տնօրենը տանում բերում, ով որ քաղաքից է գալիս։ Աշխատում ես շաբաթը մի անգամ, ի՞նչ պատճառով շաբաթը մի անգամ։ Բան չկա, երթացող չկա, բնակչություն չկա։ Գյուղ մտնող 3 ճանապարհ, 3-ն էլ նման անմխիտար վիճակում են։ Ի՞նչ կարծիքի եք, դուք երկար կապրեիք ստեղ։ Գյուղի հանդեպան տարբերության եւս մեկ դրսևորում։ Երկարկանի համայնքային կենտրոնի այս շենքը, որը ռուս շինարարներն են կառուցել, դատարկ է։ Խոնավ ու գորշ փայտաշեն դպրոցում սերունդներ են մեծացել, իսկ քարե շինությունը չօգտագործվելուց է քայքայվել։ Միայն վերջերս սուբվենցիոն ծրագրով շենքը նորոգվել է եւ առաջին հարկը հատկացվելու է դպրոցին, բայց դարձյալ խնդիրներ են առաջ եկել։ Քարաշեն առաջարկ եղել է, բայց նույն պրոցեսը պետք է կատարվի այնտեղ։ Տակացման համակարգ պետք է ձևավորվի տերիտորիայում, տակացում կազմակերպել ավելի պաշտ է, քան այս պարագայում։ Ախուրյանի համայնքապետարանից տեղեկացանք, որ շենքը ջերուցման համակարգ չունի, նաև պարիսպ չունի, եւ այստեղ տեղակայվելու են համայնքային մի քանի կառույցներ, իսկ շատ ավելի նախընտրելի տարբերակ կարող է լինել գյուղում հիմքից նոր դպրոցական շենքի կառուցումը։ Այդ տարբերակը ֆանտազիայի ժանրին կտասեի։ Տեղափոխվել քարաշեն կառույց ու նորից ջերուցման հարց լուծել, իհարկե դժվար է, ոչ այս ուսումնական տարվա համար։ Եվ մինչ այդ, Լեռնուցի դպրոցականները կշարունակեն տնակային դպրոց հաճախել, եթե իհարկե նրանց ծնողները գյուղը լքելու որոշում չկայացնեն։ Գալա հերուստանկերություն, Ռեգիոն 5+ համար։Դրական մեկ օրինակ ունենք Արմավիրում, Արգինա համայնքում վերջին տասնամյակում աշակերտների թիվը չի անցել 63, իսկ առաջին դասարանցիներին 7-ը։ Այս տարի առաջին դասարան կհաճախի 17 աշակերտ, իսկ դպրոցում աշակերտների թիվը կկազմի 84։ Դպրոցի տնօրենը հույս ունի, որ առաջիկա տարիներին գյուղում աշակերտների թիվն այնքան կավելանա, որ դասարանների կոմպլեկտավորման անհրաժեշտություն այլևս չի առաջանա։ Նշենք, որ Արմավիրի մարզի 1 տասնյակից ավելի գյուղերի միջնակարգ դպրոցներում աշակերտները սովորում են երկհամակազմ և եռահամակազմ դասարաններում։ Ըստ տնօրենների, միավորված դասարաններում ուսումնական ծրագրի մատուցումը դժվարություններ է ստեղծում։ Առաջարկում ենք դիտել Արմավիրի այլ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Արմավիրի մարզի ամենահեռավոր գյուղերից մեկի Արգինայի միջնակարգ դպրոցը անցյալ տարի ունեցել է 1 շրջանավարտ, այս տարի ունի 17 առաջին դասարանցի։ Դպրոցի բակում տոնական տրամադրություն է նման ցուցանիշ վերջին տասնամյակում չէր գրանցվել։ Անի Հովսեփյանը նախորդ տարվա շրջանավարտն է սկզբում 3 դասընկեր է ունեցել, այնուհետև տարբեր պատճառներով հասակակից դասընկերները լքել են դպրոցը, ասում է, ստեղծված իրավիճակը ուներ և դժվարություններ և առավելություններ։ Մենք որ երակոմպլեկտ էինք նստում, դասընկերն ուրենում էի, ուղղակի ես իմ ընկերներին շատ կարոտել եմ, իրանց պակասը շատ զգացել եմ, բայց մենակ մնալն էլ իր առավելություններն ուներ։ Օրինակ, գիտեր, որ քոնն է դասը, հուշ չուներ, որ ընկերդ պետք է պատասխանի կոպիտ ասած, դու սովորում էիր։ Լուսինե Առաքելյանը Անիի մայրն է, այս տարի դպրոց է բերել կրտսեր աղջկան Արփին, նա 17 առաջին դասարանցիներից մեկն է։ Մեծ ուրախություն եմ ապրում, որ նորից ուսման եմ տալիս երեխայիս, կրթությունի չատ գոհ եմ։ Արգինայի միջնակարգ դպրոցի տնօրեն Նարինե Մարկոսյանի ուրախությունը մեծ է, վերջապես դպրոցն ունի առաջին դասարան, որը չի միավորվի երկրորդ և երրորդ դասարանների հետ։ Ցանկանում եմ, որ էլի շարունակվի, սերունդը մեծանա, մեր գյուղը մեծանա, մեր Հայաստանը մեծանա։
Մարկոսյանը նոր է տնորեն նշանակվել մինչ այդ, նույն դպրոցում ուսուցչուհի է եղել, նկատում է դժվարությունները շատ են, օրինակ 45 րոպեում երակոմպլեկտ դասարանում դաս մատուցելը չի կարող թերի չլինել, չնայած ուսուցիչները բոլոր հնարավորությունները ներդնում են գիտելիքը աշակերտին հասցնելու համար, երբեմն այլ ընտրանքային ձևեր են մշակում։ Ինքը լրիվ թերություն է, ազդում է և ուսման որակի վրա, և ուսուցիչների աշխատանքի վրա, շատ դժվար է։ Ես ինքս ուսուցիչ եմ եղել, այս տարի եմ ես նոր տնորեն, այդ ամեն ինչ իմ կաշվի վրա ես զգացել եմ, հասկանում եք, շատ դժվար է։ Երակոմպլեկտում, անկախ նրանից, քանի երեխա է նստած, պետք է դաս մատուցես, դաս հարցնել, չենք հասցնում, ժամանակի մեջ չենք հասցնում, ես նույնիսկ երրորդ դասարանին հեռավարեանում տանից, որ հասցնեի, որտեվ հնարավոր չէր, այդ 45 րոպեն հնարավոր չէ։ Արգինայի միջնակարգ դպրոցն այս տարի 84 աշակերտ ունի, տնորենի խոսքով դպրոցի շենքը վթարային է, պայմաններն անհարմար, բայց դա ժամանակավոր է, նոր կառուցվող դպրոցի շինարարությունն ավարտվել է, ներքին հարդարման աշխատանքներն են ընթանում, ուսումնական երկրորդ կիսամյակում արգինայի աշակերտները ուսումը կշարունակեն նոր ու հարմարավետ դպրոցում։ Ալթեր հեռուստաընկերություն Ռեգիոն 5+ համար։ Այս ուսումնական տարում Սյունիքում առաջին դասարանցիների թիվը նախնական տվյալներով կազմում է մոտ 1600, որը նախորդ տարվա համեմատ նվազել է։ Աշակերտների թվի նվազմանը հակադարձ համեմատականով ավելացել են դպրոցականների հագուստի, գրենական պիտույտների համար ծնողների ծախսերը։ Յուրաքանչյուր աշակերտի համար պետությունը տարեկան հատկացնում է մոտ 235,000 դրամ, որն ավելին չէ, քան ծնողների ծախսերը երեխաների կրթության համար։ Առաջարկում ենք դիտել Գորիսի մամուլի ակումբի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Գորիսում ապրող Հայկն այս տարի առաջին դասարան է գնացել։ Մայրը պատմում է, որ մինչև ուսումնական տարվա առաջին օրը անհամբեր սպասել է դպրոց գնալուն։ Ամեն օր փորձել է նոր գնացակուստը և օրական մի քանի անգամ վերադասավորել պայուսակը։ 7 երեխաներից 5-ը հաճախում են ուսումնական հաստատություններ, 4-ը դպրոց, 1-ը տեխնիկա։ 5-ի համար էլ պետք է գնումներ կատարվի, որոշ գնումներ արված է, իսկ այն գնումներ, որ պետք է արվի վաղը։ Որոշ գնումների մեջ թանկացումներ կա, համար չես կարա նախորդ նախատեսես ես քան գումար, ընթացքում այլ երևում ինչ քան գումար կծախսվի։ Մոտորապես, ասեք մի երեխային 50,000 մինումն էլի, պետք է նախնական իրաց դպրոց ճանապարհես։ Սիրունակ հուլիկ։ Ահա, շատ սիրունա, դու ես ընտրել թե մաման։ Բայց քո ճաշակով ա։ Այո։ Օգոստոսի 23-ից արդեն սկսել ենք գնումները անելը, բոլորի միաժամանակ չեմ կարող տանել, առդուր անելու էլ, մեկ-մեկ պիտի գնանք։ Գնում ենք միասին, իրանք էլ դենց հատուկ դենց չեն ասում, մամ հես է սա կամ նա, իրանց հարցնում եմ, իրանք ուզում են դա։ Հանրակրթական դպրոցներում տարական դասարանների աշակերտներին դասագրքերը տրվում են անվճար։ 5-ից 12-րդ դասարանների պարագայում գործում է սոցիալական աջակցության ծրագիր, իսկ սահմանամերձ համայնքների 5-ից 12-րդ դասարանների բոլոր աշակերտներին դասագրքերը ևս անվճար են հատկացվում։ Բացի այդ, յուրաքանչյուր դպրոց ունի հնարավորություն աշակերտական համակազմի միջև 10%-ին դասագրքերը տրամադրել անվճար։ Այս տարի, որ գնացի գրքերը վերցրեցի երեխաներին, ընդ էտ նորենին հարցրեցի, նախնական այս պահին գումարը չեմ տվել, թե կվճարենք, թե չէ, դեռ չգիտենք էլի, վճարել եմ նախորդ տարիներին, մեկի անցած տարի մենակ Դանիելին չեմ վճարել։ Բացի դասագրքերից պետական նպաստների մասին օրենքի համաձայն նպաստառու ընտանիքների առաջին դասարանցի յուրաքանչյուր երեխայի համար պետական բյուջեից 25,000 դրամ են նախատեսվում, որը սակայն չնչի մասն է կազմում հատկապես բազմանդամ և սոցիալապես անապահով ընտանիքների համար, ովքեր նույնիսկ բնակարանով ապահովված չեն։ Ընտանիքի եկամուտը հիմնական նպաստն է, մեկ էլ ամուսինս աշխատում, աշխատած գումարով և նպաստ հաստով հազիվ հերիքում մինումալ ծախսերն անելու, չի նում, որ իմ գումար հետ գցենք ողամաս ինչ-որ գնելու համար։ Մեզ տունը մեր չմեզ տուն չունենք։ Գորիսի մամուլի ակում Ռեգիոնիկ պլուսի համար։
Տարիներ առաջ ուսուցիչների վերապատրաստման եւ ատեստավորման գործընթացն իրականացնում էր կրթության ազգային ինստիտուտը։ Մոտ 2 տարի այս գործընթացը կասեցված էր, մինչեւ մշակվեցին նոր պահանջներ եւ այժմ նախարարության կողմից երաշխավորվել է ուսուցիչների վերապատրաստման եւ ատեստավորման գործընթացն իրականացնող 48 կազմակերպություն։ Նախորդ տարի պարտադիր վերապատրաստում է անցել 6700 ուսուցիչ, այս տարի այդ թիվը հասել է 1400-ի։ Պարտադիր ատեստավորում անցած ուսուցիչներին քննություն հանձնելու պահանջ չի ներկայացվում, իսկ կամավոր ատեստավորումը կայթակղիչ է աշխատավարձի 30-50% հավելավճարի հեռանկարով։ Նախորդ տարի պարտադիր ատեստավորման մասնակցած 996 ուսուցիչների 50%-ից ավելին չհաղթահարեց անցողիկ շեմը։ Կամավոր ատեստավորման հերթական փուլը մեկնարկել է օգոստոսի 8-ին։ Այժմ էլ հաշվի առնելով, որ բնագիտական առարկաների ուսուցիչների խիստ պակաս է նկատվում դպրոցներում, նախարարությունը նոր որոշում ունի. 2023 թվականի հունվարից բնագիտական առարկաներ դասավանդող ուսուցիչները հավելավճար կստանան առանց որևէ նախապայմանի։ Այդ նույն ուսուցիչների համար ևս մի հավելավճար է նախատեսված, եթե աշխատում է մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցում։ Սա ևս դժգոհության նոր ալիք է բարձրացրել արդեն հումանիտար առարկաներ դասավանդող ուսուցիչների շրջանում, բայց չնչին աշխատավարձով աշխատանքն էլ չկորցնելու վախով պայմանավորված նրանք գերադասում են էկրանի առաջ չխոսել այդ մասին։ Առաջարկում ենք դիտել Վանաձորի մի հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Կրթության ոլորտում խնդիրները տարեց տարի ավելի են խորանում, թեև կառավարությունը անընդհատ նոր որոշումներ, օրենքներ ու փոփոխություններ է փորձում կիրառել, բայց այդ փոփոխությունները ոչ կրթական եւ ոչ էլ ուսուցչի վարկանիշի վրա են դրական ազդեցություն ունենում։ Այսօր հենց ՏՀՏ-ի դար է, եւ եթե ուսուցիչը շփվելով 21-րդ դարի սերնդի հետ է մնում նրանից, կորցնում իր հեղինակությունը։ Ուսուցիչը ոչ միայն անընդհատական ինքնակրթությամբ պետք է զբաղվի, այլև մասնակցի պարտադիր վերապատրաստումների, հավաքի համապատասխան կրեդիտներ, ատեստավորվի, որպիսի դպրոցում աշխատելու իրավունք ունենա։ Սա իմ առաջին վերապատրաստումներ, ինչ էր որ լսել եմ վերապատրաստման ժամանակ, նոր եւ հետաքրքիր էր ինձ համար եւ փորձելու եմ կիրառել ուսումնական գործընթացի ժամանակ։ Յուրաքանչյուր դասընթացին համապատասխան որոշակի առաջարկություններ ներկայացրել ենք դասընթացի ղեկավարին եւ մտածում ենք, որ այդ մեր առաջարկությունները եկող ուսումնական տարվա մեջ որոշակի փոփոխությունների իրականություն կդառնան։ Նախկինում ուսուցիչների վերապատրաստումներ իրավունք ուներ կազմակերպել միայն Կրթության ազգային ինստիտուտը։ 2 տարի նրանց գործունեությունը կասեցված էր, մինչև մրցույթային կարգով ձևավորվեցին նոր վերապատրաստող կազմակերպություններ։ Հիմա վերապատրաստումները ավելի գործնական բնույթ են կրում եւ ավելի նոր արարություններ են ընդգրկված։ Փորձում ենք կիրառելի գիտելիքներ տալ ուսուցչին, կոնկրետ մեր կազմակերպության մոդուլները ուղղված են ուսուցիչների մոտ մասնագիտական մանկավարժական կոմպետենցիաների ձևավորման։ Այսօր ուսուցիչն ունի վերապատրաստող կազմակերպությունը ընտրելու հնարավորություն։ Արդյունավետ է լինում, երբ ուսուցիչն ինքն է ընտրում կազմակերպությունը, որտեղ իր ընտրությունն է, ոչ մեկին չի մեղադրում։ Եթե ուսուցիչը ուզում է սովորել, ինքը գտնում է ինչպես սովորել, որտեղ սովորել։ Եթե ուսուցչին պարտադրաբար են ուղարկում ինչ-որ բան սովորելու, մեկա այդ գործընթացը բավականին անարդյունավետ է լինի։ Վերապատրաստող կազմակերպությունները ուսուցիչների վերապատրաստումներն անց են կացնում դպրոցներում, որոնք սակայն հիմնականում չունեն համապատասխան եւ անհրաժեշտ պայմանները։ Կարելի է նաև մի քիչ բարելավել դպրոցների ֆիզիկական պայմանները։ Գուցե դպրոցը ֆինանս չունի, բայց պետական աջակցություն այս պահին պետք է, որ դպրոց մտնում ենք, մենք նման խնդիր առաջնահերթ ենք նկատում։ Ուսուցիչների վերապատրաստման գործընթացը այս տարի համընկավ ամառային արձակուրդներին, որը ևս լուրջ բողոքի ալիք բարձրացրեց։ Ինչ որ առումով ավելի հեշտ էր այսպես, քան դասերի ժամանակ, որովհետև 110 ժամը դասերի ժամանակ շատ ավելի դժվար ու ծանր կլիներ ուսուցիչներին։ Եթե այլ բաներ չփոխվեն, մյուս տարիներին պարտադիր հաշվի կառնենք, որ ընտրենք ամենաթեթև եւ աշխատանքային շրջանը։ Օգոստոսյան կոնֆերանսների ժամանակ նախարարության ներկայացուցիչները հորդորում էին, որ ուսուցիչները դիմեն կամավոր ատեստավորման, բայց արդեն այդ փորձն ունեցող ուսուցիչների մեծ մասը համացանցում շարունակում են ներկայացնել իրենց դժգոհությունները թեստերի, կազմակերպչական եւ բազմաթիվ այլ հարցերի շուրջ։ Շատերը հիասթափվել եւ այլևս մտադիր չեն դիմելու։ Մյուսներն էլ պահանջում են, որ ուսուցչի բազային աշխատավարձը համատարած բարձրացվի, հետո միայն սկսեն խոսել տարբեր հավելավճարների մասին, իսկ կառավարության որոշումները առայժմ անփոփոխ են։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5+ համար։
Amek plusi mer gortsenkernere volortum arka khntineri veraberial zrutsel en kirtutyan portsagetneri het. Arvel en mishar kartsadrumner. Ինչպիսին է 12-ամյա կրթական համակարգի բովանդակությունը, կրթական հաստատություններն ինչպես համալրել որակյալ կադրերով, ինչ է ենթադրում կամավոր ատեստավորման գործընթացը, պետության կողմից պաշտպանված է արդյոք դպրոցը։ Անունդ կասես։ Մերի։ Որ առարկաներն ես ամենաշատը սիրում։ Տեխնոլոգիա, կերպարվեստ և մաթեմ։ Յանա։ Որ դասարան ես։ Երկրորդ։ Ես տարի ինչեր ես ուզում սովորես։ Ամեն ինչ։ Կրթությունը պետության զարգացման հիմքն է։ Բոլոր իշխանությունները կարևորել են կրթության զարգացումը, սակայն այս ոլորտում մի շարք կարևոր խնդիրներ մնում են չլուծված։ Պրոցում դասավանդվում է այն, ինչ դասավանդվել է 100 ամյակներով։ 12-ամյա կրթությունը պետք է ունենա համարժեք բովանդակություն։ Երբ որ դու ինչ-որ բանի տևողությունը երկարացնում ես, դա պետք է դարձնես ավելի հետաքրքիր։ Եթե ժամկետը երկարում է, բովանդակությունը անհետաքրքիր է, դա կարծում եմ երեխաների համար գրավիչ չէ։ Հայաստանի կրթական հաստատություններում կա պրոֆեսիոնալների պակաս։ Եթե ուսուցիչը կամ դասախոսը ստիպված է 2-3 տեղ աշխատել, որպեսզի կարողանա իր մինիմալ ծախսերը հոգալ, ապա նա չի կարող լավ աշխատել, որովհետև ինքը պետք է ժամանակ ունենա գիրք կարդալու, ինքը պետք է ժամանակ ունենա հոդված գրելու, ինքը պետք է ժամանակ ունենա գիտական քննարկումներին մասնակցելու։ Ուսուցչի աշխատանքը դժվար է, անշնորհակալ է, ծնողների պահանջները դարձել են շատ քմահաճ, պետությունը չունի հստակ պատվեր, պետությունը դպրոցին չի պաշտպանում։ Եթե որևէ դպրոցի տնօրեն կամ ուսուցիչ փորձի կոշտ օրենքով ինչ-որ մի բան պաշտպանել, ծնողները, որոշ ծնողներ կհոշոտեն այդ տնօրենին։ Պետությունը հնարավորություն է տալիս ուսուցիչներին կամավոր ատեստավորման միջոցով ունենալ աշխատավարձի բարձրացում մինչև 30-50%։ 2022 թվականի ծրագրին մասնակցելու հայտ է ներկայացրել շուրջ 4000 ուսուցիչ։ Եթե մենք նվազագույն աշխատավարձ դնենք ուսուցչի համար 250,000, սա արդեն այդ մասնագիտությունը մի փոքր մրցունակ կդարձներ։ Բայց երբ որ մենք ասում ենք, չէ, թող մնա 108,000, բայց ով քննություն տա, իրանը բարձացնենք, սա մի փոքր արդեն այդ գրավչությունը կորցնում է։ Ըստ նոր օրենսդրության դպրոցներում վարչական աշխատողների դասավանդելու իրավունքը սահմանափակվում է, սա իր հերթին որոշ հարցեր է առաջացնում։ Տնօրենների եւ ուսմասվարների մեջ շատ տղամարդիկ կան, ավելի շատ մենք ունենք տնօրեն տղամարդիկ։ Հիմա երբ որ դու իրանց զրկում ես կամ սահմանափակում ես, դու նաև պակասացնում ես տղամարդ ուսուցիչների թիվը, որը առանց այդ էլ պակասեր, հիմա ավելի կպակասի։ Այսինքն տղամարդ տնօրենը, որը լավ մասնագետ է, այլ չի դասավանդի։ Մենք դպրոցներում գրեթե չունենք տղամարդ ուսուցիչներ, որովհետև տղամարդու համար այդ աշխատանքը գրավիչ չի ֆինանսական առումով առաջին հերթին, եւ մենք դպրոցներում ունենք մի իրավիճակ, որ այնտեղ գնում են աշխատանքի շատ եւ շատ մարդիկ, ովքեր գնում են այնտեղ աշխատելու ընդամենը տնից դուրս գալու համար։ Իդեպ, ուսուցիչների պակասն այնքան մտահոգիչ է, որ փոփոխություն է կատարվել ուսուցչի թափուր տեղի համար անցկացվող մրցույթի կանոնակարգում։ Արդեն մրցույթներին կարող է մասնակցել ոչ միայն որակավորումն ունեցող անձը, այլև 30 կրեդիտ ունեցողը։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Դրական նոտա եւ եզրափակենք մեր թողարկումը։ Մարզական կրթությունը անձի առողջ հասարակության կերտման ամենակարևոր գործոններից մեկն է, որը բնավորություն եւ տեսակ է ձևավորում։ Այն նաեւ դաստիարակության առաջնային բաղադրիչներից մեկն է։ Անկախ բոլոր ժամանակների խնդիրներից ու դժվարություններից Գյումրիում հենց այդ դաստիարակությունն է գերիշխել։ Չեմպիոնների քաղաքում հռչակավոր մարզիկների լավագույն ավանդույթներն այսօր է շարունակվում են։ Օրերս մեդալների հոսքն ապահովելու էստաֆետը ստանձնեցին մեր ծանրամարտիկ աղջիկները։ Լեհաստանում անցկացված Եվրոպայի առաջնությունում Հայաստանի ծանրամարտի պատանեկան հավաքականի անդամներից երկուսը կանգնեցին պատվո հարթակի առաջին աստիճանին։ Գերազանց մրցելույթներ ունեցան Գյումրիի մարզական բարձրագույն վարպետության դպրոցի սաներ Ալեքսանդրա Գրիգորյանը, Էմմա Պողոսյանը և Աննա Ամբրոյանը։ Մեր հերոսուհիների անձնական մարզիչն է Քրիստինե Պետրոսյանը, հավաքականի մարզիչը Արտաշես Ներսիսյանը։ Մեր երկրին ու հատկապես աղետ տեսած քաղաքին բաժին հասած խնդիրները հայտնի են բոլորին, սկսած կենցաղայինից, սոցիալականից մինչև
ոչ պատշաճ մարզումային պայմաններն ու ֆինանսական ապահովումը։ Այնուհանդերձ մեր երագույնի եւ չեմպիոնների քաղաքի պատիվը բարձր պահողների պակաս երբևէ չեն ունեցել։ Եվրոպան նվաճած, բայց իրենց համեստությամբ եւ համեստ ապրելակերպով աչքի ընկնող հայուհիների մասին է Գալա հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Դիտեք այն առանց մեկնաբանության։ Good lift. Odejście zaliczone and the gold for Armenia. Ալեքսանդրան եւ Էման Թարսան Եվրոպայի չեմպիոն, մենք շատ գոհենք նրանց արդյունքներից, նաեւ Աննա Ներամրոյան մասնակցել մրցումներին, նրա արդյունքներից էլ ենք գոհ։ Հուսամ, որ հետագայում նոր երեխաներ, էլի բավականին շատ երեխաներ կան, հուսամ, որ հետագայում հանդես կգան էլի միջազգային մրցումներին, կունենանք լավ արդյունքներ։ Բոբում վարժությունում փաշացել եմ 73 կիլոգրամ, հրում վարժությունում 94 Ռեկորդ եմ սահմանել։ Ընտանուր հաշվարկով սումա ներեցի 167 կիլոգրամ, հաղթեցի համ Պորշացուն, համ էլ Վրացուն։ Ինչս մեկ կիլոգրամ պոկում եմ արել, 115 կիլոգրամ հրում, ընդհանուր 206 կիլոգրամ սումավ դարձել եմ Եվրոպայի չեմպիոն, կրել եմ ռումինացու, մեկ է թուրքի։ Ուզում եմ դառնալ աշխարհահռչակ մարզիկ ու օլիմպիական չեմպիոն։ Առաջին անգամ մասնակցել եմ Եվրոպայի առաջնությանը, գրավել եմ հրում վարժությունում 3-րդ տեղը, շատ գոհ եմ իմ արդյունքներից առաջին անգամվա համար, մարզիչներս նույնպես շատ գոհ էին, կփորձեմ մյուս տարի ավելի լավ մասնակցել։ Գերքը իսինեն իմ մեջ ստեղծել է կամային որակներ, ասել է, որ երբեք պետք չէ հանձնվել, պետք է միշտ առաջ նայել։ Հիմա շատ դժվար է երեխանային մտցնել մարզադալիջ, որովհետև հիմա հետաքրքրությունները բավականին շատ են, քան այն ժամանակներում, բայց այս մրցումներից հետո ահագին աղջիկներ ոգևորվել են, գալիս են, հիմա փոքրեր շատ ունենք, որից հետո նրանց փոխարինողներ կլինեն անպայման։ Ես Սոֆի Սիրականյանն եմ, աշխարհի ապագա չեմպիոն։ Ես Լուսինե Ամրոյանն եմ, Եվրոպայի եւ աշխարհի ապագա չեմպիոն։ Ես Արաքսիա Սիրականյանն եմ, Եվրոպայի աշխարհի չեմպիոն։ Ապագա չեմպիոն։ The gold medal for the new European champion Emma Pogosyan, Armenia, 206 kilograms. Nersisyan Artashes, Armenia, the coach of a winner. Ռեգիոն 5+ շրջանակներում այս շաբաթ նախատեսել ենք այսքանը։ Հետևեք մեր թողարկումներին ամեն շաբաթ կհանդիպենք։ Ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։Նոյեմի, Գյումրիի օճառի գործարան։